Հաղորդման հովանավորն է Նակոիլ ընկերությունն իջ Մոթուլ ապրանքանիշով։ Հաղորդման հովանավորն է AD Motors ընկերությունն իր գերմանական բարձրորակ ավտոպահեստամասերով։ AD Motors ընկերություն, հանդիսանալով Հայաստանում բարձրորակ ավտոպահեստամասերի պաշտոնական ներկայացուցիչ, առաջարկում է Սաքս, Լենֆորդեր, ZF Parts, ATE, Հելլապագիտ, Բերբուրգ և այլ հայտնի բրենդները։ Առաջարկում ենք ինչպես տեղ սպասարկման կենտրոններին, այնպես էլ անհատներին։ Ավտոպահեստամասեր գերմանական բոլոր ավտոմեքենաների համար։ Գործում է մեծածախ և մանրածախ վաճառք։ AD Motors. Բարև հարգելի մարզասեր հեռուստադիտողներ, կարծում եմ հասցրել եք կարոտել թեժ ու տպավորիչ մրցություններին։ Այսօր ձեզ կներկայացնենք STR մարզական ակումբի կազմակերպած Drag Racing-ի Երևանյան գավաթ 2014 մրցությունը, որը լուսաբանելու համար Autodrive հաղորդաշարի աշխատակազմը մեկնել է մրցության վայր։ Մրցությունն ավանդության համաձայն կազմակերպվել է ներքին Չարբախից մասի ստանող ճանապարհի սկզբնամասում։ Ինչպես նախորդ մրցությունների ժամանակ, այս անգամ էլ մայրուղուց շարժական ցանկապատով առանձնացվել է Drag Racing-ի համար ստանդարտ հանդիսացող 402 մետր երկարությամբ ուղաձիգ հատված, որի սկզբնամասում և վերջում տեղադրված են հատուկ լազերային սարքավորումներ։ Մասնակից ավտոմեքենաները, ըստ շարժիչների աշխատանքային ծավալի և քարշակման համակարգի, դասակարգվել են 5 դասի։ Կազմակերպիչները ներկայացնում են մրցության տուգանքի և որակազրկման կարգը, ինչպես նաև անվտանգության կանոնները։ Կարծես թե ամեն ինչ պատրաստ է մեկնարկն ազդարարելու համար, սակայն մինչև բուն մրցությանն անցնելը մոտոցիկլիստները ցուցադրում են իրենց պատրաստած գեղեցիկ շոու։ Մրցույթի հովանավորները ներկայացրել են մի հետաքրքիր ապրանքատեսակ, հավելանյութ, որն ավելացվում է ավտոմեքենայի շարժիչի յուղին։ Յուղային այս խառնուրդը շարժիչի ներսում ոչ միայն պաշտպանում է շփվող մակերեսները, այլև վերականգնողական ազդեցություն գործում դրանց վրա։ Ապացույցը շարժիչի 20 րոպեանոց աշխատանքն է, յուղը լիովին դատարկելուց հետո, իսկ դրանից հետո նույն ավտոմեքենայի շահագործումը էքստրեմալ ռեժիմում։ Վերջապես մեկնարկում է ADAS-ը։ Այս դասում ընդգրկված են այն ավտոմեքենաները, որոնց շարժիչի աշխատանքային ծավալը չի գերազանցում 2 լիտրը։ Գրանցվել են 14 ավտոմեքենա։ Առաջին զույգը մեկնարկային գծի մոտ է և պատրաստ է ազդանշանը տալուն պես սլանալ առաջ։ 18 մեկնարկային համարով հանդես է գալիս մեր գործընկերը, Autodrive հաղորդաշարի պրոդյուսեր և ռեժիսոր Մխիթար Հովակիմյանը, իր երրորդ սերիայի BMW 318-ով։ Նրա մրցակիցն է Տիգրան Սարգսյանն իր BMW Z3-ով։ Կարելի է ասել հավասարազոր մեքենաներ են, երկուսն էլ զինված են 1.8 լիտրանոց շարժիչներով։ Ահա նրանք հատում են վերջնագիծը և չնչին առավելությամբ հաղթում է 28 համարով հանդես եկող Տիգրան Սարգսյանը։ Տիգրանի արդյունքն է 18.3 վարկյան, իսկ Մխիթարինը 18.4 վարկյան։ Հաջորդ զույգն է մեկնարկի պատրաստվում։ 09 համարով հանդես է գալիս Վարազդատ Մակարյանը իր իտալական Fiat-ով, շարժիչի ծավալը 1.7 լիտր։ Նրա հակառակորդն է Տիգրան Սարիկյանը, BMW 320-ով, շարժիչի ծավալը 2 լիտր։ Վերջնագիծն առաջինը հատում է Վարազդատը, 17.3 վարկյան, իսկ Տիգրանը 19.6 վարկյան ցուցանիշով։ Սակայն Տիգրանի արդյունքը չի արձանագրվում,
ֆալշ ստարտի պատճառով։ Մեկնարկում է հաջորդ զույգը։ Մեր հերոստատիտողին քաշ ծանոթ տարբեր մրցությունների հաղթող եւ մրցանակակիր Ասատուր Շադանյան։ Վարում է ճապոնական Honda Civic։ Ասատուրի մրցակիցն է 03 համարը կրող BMW 320-ի վարորդ Արմեն Գալստյանը։ Նրա ավտոմեքենայի ուժային ագրեգատի ծավալը կազմում է 2 լիտր։ Հենց մեկնարկից Ասատուր Շադանյանը առաջ է անցնում եւ առաջինը հատում վերջնագիծը։ Ժամանակացույցի վրա գրանցվում են հետևյալ արդյունքները. Honda Civic 14.7, Արմեն Գալստյան 20.2 վայրկյան։ Մեկնարկի մոտ է հերթական զույգը։ BMW Z4-ով հանդես եկող Ազատ Նավասարդյանը մրցում է Կարեն Արզումանյանի հետ, ով այստեղ է ժամանել Toyota Altezայով։ Մեկնարկ. Toyota-ն փոքրինչ առաջ է անցնում եւ հենց նա էլ առաջինն է հատում վերջնագիծը։ Սակայն ինչ որ պատճառով նրա ժամանակը չի ֆիքսվում։ Դատելով նրա մրցակցի Ազատ Նավասարդյանի 17.5 վայրկյան ժամանակից, կարելի է ենթադրել, որ Կարենի արդյունքը կազմում է մոտ 16.5 վայրկյան։ Մեկնարկի է պատրաստվում մեզ արդեն ծանոթ 08 համարով E36 թափքով BMW 320-ը։ Ղեկին է Տիգրան Սարիկյանը։ Նրա դեմ հանդես է գալիս Վահագն Չատիկյանը, նույնպես BMW 320-ով, բայց այս մեկի թափքը E30 է։ Դիմապակում 40 մեկնարկային համարն է։ Անիմները տակածներից հետո Վահագնը պատրաստ է լուրջ դիմադրություն ցույց տալ հակառակորդին։ Մեկնարկի հենց սկզբից էլ երևում է նրա մտադրությունների լրջությունը։ Սակայն ինչ որ բան է կատարվել 08 համարով հանդես եկող BMW-ի հետ։ Նա չի ավարտում մրցելույթը։ Վահագն Չատիկյանի արդյունքն է 19.8 վայրկյան։ Հաջորդ զույգը 2 լիտրանոց շարժիչով 34 համարը կրող Toyota Altezan-ը եւ 01 համարով հանդես եկող BMW 316-ը։ Toyota-ի ղեկին Հարություն Հախվերդյանն է, իսկ BMW-ն վարում է Լևոն Առաքելյանը։ Մարզիկները սլանում են դեպի վերջնագիծ, սակայն Toyota-ն ավելի լավ արդյունք է ցույց տալիս եւ առաջինն է հատում վերջնագիծը զգալի առավելությամբ։ Մեկնարկային գծի մոտ նորից 08 համարն է։ Տիգրան Սարիկյանն իր BMW 320-ով արդեն 3-րդ անգամ է մեկնարկում։ Այս անգամ նրա մրցակիցն է Արման Սագրադովը, 13 համարը կրող 5-րդ սերիայի BMW 525-ով, շարժիչի ծավալը 2 լիտր։ Հավասար պայքար է ծավալվել նրանց միջև եւ հավասար են հատում են վերջնագիծը 20.9 վայրկյան։ Մեկնարկում են Վիգեն Արուշանյանը ՎԱԶ 2108-ով եւ Ազատ Նավասարդյանը BMW Z4-ով։ Վիգենը նկատելի առավելությամբ հատում է վերջնագիծն ու գրանցում 15.8 վայրկյան ցուցանիշ։ Հաջորդ զույգը կազմում են մեզ արդեն ծանոթ Կարեն Արզումանյանը Toyota Altezայով եւ Արմեն Գալստյանը BMW 320-ով։ Սա նրանց երկրորդ մեկնարկն է։ Կարենը առաջինն է հատում վերջնագիծը, սակայն նա կրկնում է իր նախորդ ցուցանիշը, իսկ Արմենը 1.5 վայրկյանով բարելավում է այն։ Այժմ մեկնարկի են պատրաստվում Կարլոս Արսենյանը BMW 520 29 մեկնարկային համարով եւ Լևոն Առաքելյանը BMW 316 մեկնարկային համարը 01։ Կարլոսի ավտոմեքենան զինված է 2 լիտրանոց ուժային ագրեգատով։ Հենց մեկնարկից նա առաջ է անցնում եւ առաջինն էլ հատում վերջնագիծը, գրանցելով 16.2 վայրկյան արդյունք։ Նրա մրցակիցը Լևոն Առաքելյանը այս անգամ գրանցում է 19.4 վայրկյան արդյունք։ Հաջորդ զույգն է մոտենում մեկնարկային գծին՝ համար 13 Արման Սագրադով եւ համար 08 Տիգրան Սարիկյան, երկու տարբեր սերիայի բավարացիներ։ Ահա եւ մեկնարկը։ Մասնակիցն էլ բարելավում են իրենց անձնական ցուցանիշները նախորդի համեմատ, սակայն Արմանի 20, իսկ Տիգրանի 20.4 վայրկյան արդյունքները չեն կարող հավակնել մրցանակային տեղի։ Մեկնարկային գծում այս պահի երկու առաջատարներն են, որոնք բավական լավ արդյունք են ցույց տվել նախորդ մրցելույթի ժամանակ։ Մեկնարկը տրված է, եւ Ասատուրն ու Հարությունը իրենց ճապոնական երկաթե նժույգներով նետվում են առաջ։ Ահա եւ վերջնագիծը։ Այն առաջինը հատում է Ասատուր Շադանյանը 14.4 վայրկյան արդյունքով։ Հարություն Հախվերդյանի ցուցանիշն է 15.4 վայրկյան։ Մեկնարկի մոտ են Մխիթար Հովակիմյանի BMW 318-ը համար 18 եւ Վարազդատ Մակարյանի Fiat Barqueta-ն համար 09 հնարավորությունը։ Սակայն Վիգեն Արուշանյանի 16.2 վայրկյանը նույնպես նրա լավագույն արդյունքներից չէ։
Հաջորդ մեկնարկի համար բավական լուրջ պատրաստվածություն անցած եւ սպորտային տվյալներ ունեցող ավտոմեքենաների դեմ համաձայնեք, որ համարցակ քայլ է։ Վերջնագիծն առաջինը հատում է Fiat-ը 17 վայրկյան։ Նրան հետևում է Մխիթար Հովակիմյանը մոտ 2 վայրկյան տարբերությամբ։ Մեկնարկում են առաջատար երյակի մեջ մտնող Վիգեն Արուշանյանը ՎԱԶ 21-08-ով եւ երյակի մեջ մտնելու հավակնորդ Կարլոս Արսենյանը BMW 520-ով։ Ահա եւ վերջնագիծը։ Հաջորդ մեկնարկի համար պատրաստվում են 03 համարով հանդես եկող BMW 320-ը, որի ղեկին Արմեն Գալստյանն է, եւ 01 համարով BMW 316-ը, որը վարում է Լևոն Առաքելյանը։ Այս մրցելույթի ժամանակ բավական հետաքրքիր արդյունք է ցույց տալիս Արմեն Գալստյանը՝ 15.6 վայրկյան, սակայն ֆալս ստարտի պատճառով նրա այս արդյունքը չի արձանագրվում։ Լևոն Առաքելյանը գրանցում է 20.2 վայրկյան ցուցանիշ։ Հաջորդ մրցելույթն առանձնանում է նրանով, որ պայքարի են դուրս եկել երկու Toyota-ներ, երկուսն էլ Altezza։ Առաջատարը թիկունքին զգում է մրցակցի շնչառությունը եւ վերջնագից։ Այժմ մեկնարկում են 40 համարը BMW 320, վարորդ Վահագն Չատիկյան եւ 13 համարը BMW 525, վարորդ Արման Սագրադով։ Վերջնագից եւ արդյունքներն են. Վահագն Չատիկյան 19.4, Արման Սագրադով 21 վայրկյան։ Այս մրցելույթի ժամանակ Կարեն Արզումանյանն իր Toyota Altezza-յով մեկնարկում է մենակ։ Երևի մրցակցի բացակայությունն է պատճառը, որ նրա ցուցանիշը այս անգամ գրեթե 4 վայրկյանով զիջում է նախորդ գրանցած արդյունքներին։ Նույնպիսի ավտոմեքենայով հանդես եկող Հարություն Հախվերդյանը նույնպես մեկնարկում է միայնակ։ Մրցակցի բացակայությունն այս անգամ ունենում է հակառակ ազդեցությունը, և նա բարելավում է իր ցուցանիշը 0.2 վայրկյանով։ Մեկնարկային գծի մոտ են Վահագն Չատիկյանը, որը հանդես է գալիս 40 համարի ներքո BMW 320 ավտոմեքենայով։ Նրա մրցակիցն է 13 համարով հանդես եկող Արման Սագրադովը իր BMW 525-ով։ Չնչին տարբերությամբ վերջնագիծը հատում է Վահագն Չատիկյանը, որտեղից որտեղ վազքուղու վրա հայտնվում է սպորտային կարտ։ Մեկնարկը տալուն պես կարտին հաջողվում է առաջ անցնել, սակայն ասատուրին հաջողվում է հասնել և առաջինը հատել վերջնագիծը։ Հերթական մեկնարկը մրցում են Արման Սագրադովը և Արմեն Գալստյանը։ Նրանք մեկնարկում են միաժամանակ և գրեթե միաժամանակ էլ ավարտում մրցելույթը գրանցելով Արման Սագրադով 19.8, Արմեն Գալստյան 20 վայրկյան։ Մեկնարկին են մոտենում 21 համարով հանդես եկող ՎԱԶ 21-08-ը և 34 համարով հանդես եկող Toyota Altezza-ն։ Այս երկու մասնակիցներն էլ, Վիգեն Արուշանյանն ու Հարություն Հախվերդյանը, հնարավորություն ունեն բարելավելու իրենց ցուցանիշները, բայց ցավոք հոսանքազրկումը խափանում է վերջնագծի հատելը արձանագրող ավտոմատ համակարգի աշխատանքը։ Եվ որպեսզի պարզվի երկրորդ մրցանակակիրը, այժմ Վիգենն ու Հարությունը կմեկնարկեն միասին։ Ավանդաբար նման եղանակով հաղթող է դառնում այն մասնակիցը, ով առնվազն 2 անգամ հաղթում է դիմակայությունում։ Չնչին տարբերությամբ այս մրցելույթը ավարտվում է Հարություն Հախվերդյանի առավելությամբ։ Հերթական մեկնարկի համար պատրաստվում են Վահագն Չատիկյանը 40 համարով հանդես եկող BMW 320-ով և Վարազդատ Մակարյանը 09 համարը կրող Fiat-ով։ Ակնհայտ առավելությամբ հաղթում է Վարազդատ Մակարյանն իր Fiat-ով։ ՎԱԶ 21-08 թե Toyota Altezza, երկու մասնակիցներն էլ ձգտում են առավելագույնը քամել իրենց նժույգներից։ Վերջնագից և Հարություն Հախվերդյանը իր Toyota Altezza-յով առաջինն է հատում վերջնագիծը։ Մեկնարկի են դուրս գալիս Վարազդատ Մակարյանը և Կարլոս Արսենյանը։ Նրանք դեռ մեկ հնարավորություն էլ ունեն բարելավելու իրենց ցուցանիշները։ 29 մեկնարկային համարով հանդես եկող Կարլոս Արսենյանը հոգեր առավելությամբ կարողանում է հաղթել 09 համարի ներքո հանդես եկող Վարազդատ Մակարյանին։ Կրկին մեկնարկում է Վիգեն Արուշանյան Հարություն Հախվերդյան զույգը։ Այս մրցելույթը կարող է վճռորոշ լինել երկրորդ տեղի համար պայքարում։ Այս անգամ հաջողությունը ժպտում է Վիգեն Արուշանյանին։ Այսքանով ավարտվում են A-դասի մրցելույթները։ Եվ այսպես B-դասի առաջին զույգն արդեն մեկնարկային գծի մոտ է։ 20 համարի տակ հանդես է գալիս Վաղարշակ Սարգսյանը, որը զարդարում է բարձր արդյունավետության դետալներ արտադրող Land Rover ապրանքանշի լոգոտիպը։ Երկու ավտոմեքենաներն էլ սարքավորված են 2 լիտրանոց ուժային ագրեգատով, ահա և վերջնագիծը, որ առաջինը հատում է Վաղարշակ Սարգսյանը։
B-դասի երկրորդ մեկնարկային զույգը կազմում են Աշոտ Մալխասյանը և Էդգար Վարդանյանը։ Մինչև վերջնագից հասնելը ընթանում է հավասար պայքար։ Միայն վերջում պարզ է դառնում, որ առաջինը վերջնագիծը հատել է Աշոտ Մալխասյանը։ Երկրորդ անգամ են մեկնարկին մոտենում Վաղարշակ Սարգսյանն ու Վահե Տերբալյանը, այս զույգից հաջորդ փուլ է անցնում Վաղարշակ Սարգսյանը։ Ասպուրակի մրցակիցն է Արմեն Գնունին, նա վարում է 38 համարով մրցող BMW 330-ը։ Հենց սկզբից ասպուրակը առավելություն է ձեռք բերում, ինչը կարելի էր սպասել, նա առաջինն է հատում վերջնագիծը։ Մեկնարկային գծի մոտ են Վաղարշակ Սարգսյանը համար 20 և Վահե Տերբալյանը համար 15։ Սա նրանց վերջին մեկնարկն է, որը սակայն ընդհանուր առմամբ որոշիչ չէ, քանի որ նախորդ երկու մրցելույթներում հաղթող է ճանաչվել Վաղարշակ Սարգսյանը։ Նորից Վաղարշակը իր BMW 328-ով առաջ է անցնում։ Մեկնարկին են մոտենում 07 և 39 համարի մասնակիցները։ Վարկյան նրանց վերջնագիծն առաջինը հատում է Աշոտ Մալխասյանը և անցնում հաջորդ փուլ։ Հայտարարվում է հաջորդ փուլի առաջին մեկնարկը։ Զույգը տպավորիչ մեկնարկ է կատարում և Վաղարշակ առաջ է անցնում մրցակցից։ Նա առաջինն է հատում վերջնագիծը։ Հաջորդ մեկնարկային զույգը Աշոտ Մալխասյան և Ասպուրակ Չոպիկյան։ Այստեղ բավական թեժ պայքար է սպասվում։ Ասպուրակ Չոպիկյանը ոչ մի հնարավորություն չի տալիս Աշոտ Մալխասյանին։ Նա անմիջապես առաջ է նետվում և առաջինը հատում վերջնագիծը։ Վիճարկվում է առաջին հորիզոնականը։ Առաջին տեղի համար պայքարում միմյանց հետ մրցում են Վաղարշակ Սարգսյանը և Ասպուրակ Չոպիկյանը։ Շատ դիտարժան դիմակայություն է սպասվում, քանի որ երկու մարզիկներին էլ մրցումների է պատրաստում մրցաշավորդ Արա Վարդգեսյանը։ Վաղարշակ Սարգսյանը առաջ է անցնում, նա այս մրցելույթում առաջինն է։ Երկրորդ մեկնարկը երկար սպասել չի տալիս, տրվում է մեկնարկը և ավտոմեքենաները նորից թրջում են դեպի հաղթանակ։ Սակայն մրցուղու վերջնամասում Վաղարշակի ավտոմեքենան խնդիրներ է ունենում, և այս մրցելույթի հաղթողը Ասպուրակ Չոպիկյանն է։ Գդրավ! Ձիշկին կդրեց, արով! Ցավոք Վաղարշակը չի կարող շարունակել հանդես գալ և դուրս է մնում պայքարից։ Ավարտվում են B-դասի ելույթները, առջևում C-դասի ելույթներն են, գրանցվել են 5 մասնակից։ Առաջին զույգը մեկնարկի մոտ է, տրվում է մեկնարկ և Ժորա Գյուլումյանն աստիճանաբար առաջ է անցնում Գևորգ Մելիքյանից, հենց նա էլ հաղթում է այս մենամարտում։ Մեկնարկի մոտ են Գուրգեն Բաբայանը և Լյուդվիկ Երմազյանը, հետաքրքիր դիմակայություն է, քանի որ BMW-ի դեմ դուրս է եկել Նիվա ՎԱԶ 21214, որի շարժիչը բավական հզորացված է։ Մեկնարկից հետո Գուրգեն Բաբայանը, որ ներկայացնում է M-Power թիմը, ոչ մի շանս չի թողնում Լյուդվիկ Երմազյանին։ Նա բավական մեծ առավելությամբ հատում է վերջնագիծը։ Հերթական մեկնարկը, այժմ հանդես են գալիս Գուրգեն Բաբայանը, ում BMW-ն զարդարում է Սաքս ապրանքանիշի լոգոտիպը և Լյուդվիկ Երմազյանը Լադա Նիվայով։ Այս անգամ ևս Գուրգեն Բաբայանը հնարավորություն չի թողնում Լյուդվիկին։ Հերթական մեկնարկային զույգը Գուրգեն Բաբայան Ժորա Գյուլումյան, այս զույգի հաղթողը կմրցի վճռորոշ մենամարտերում։ Ամեն ինչից երևում է, որ Գուրգեն Բաբայան այսօր մարտական է տրամադրված, հենց նա էլ այս մրցավազքի հաղթողն է։ Արա Վարդգեսյանն ընդդեմ Գուրգեն Բաբայանի, ես կասեի հելապագիտն ընդդեմ Սաքսի, այս մարզիկները կմրցեն երկու բավարական նշումներով։ Հետաքրքրական է, Գուրգեն Բաբայանը, որ վարպետության դասեր է առել Արա Վարդգեսյանից, առաջ է անցնում և առաջինը հատում վերջնագիծը։ Սակայն դեռ հնարավորություն կա փրկելու իրավիճակը, ինչպես ասում են, երկրորդ շանս։ Մեկնարկ։ Թեև Արա Վարդգեսյանի պագիտ ապրանքանիշով զարդարված BMW-ն լուրջ դիմադրություն է ցույց տալիս, սակայն չի կարողանում այդ դիմադրությունը վերածել հաղթանակի։ Այսպիսով ավարտվում են C-դասի մրցելույթները, առջևում 4-րդ D-դասն է,
դեդասում գրանցվել է 5 ավտոմեքենա։ Առաջին մեկնարկ, մեկնարկային գծի մոտ է Շավարժ Իգիթյանը, նա վարում է BMW 530, նրա հետ պայքարի է դուրս եկել Տիգրան Հովսեփյանն իր 8-րդ սերիայի BMW 825-ով։ Թեև Շավարժ Իգիթյանը փոքրինչ ուշացումով է մեկնարկում, սակայն նրան հաջողվում է հասնել Տիգրանին և արդյունքում առաջինը հատել վերջնագիծը։ Հերթական մեկնարկը, դիմակայությունը երկու գերմանացիների միջև է, Mercedes-Benz 190D համարը 14 և BMW 320 համար 47։ Գառնիկ Մկրտչյանն առաջին իսկ մետրերից անցնում է առաջ, Լևոնը փորձում է հետ չմնալ, սակայն դա նրան չի հաջողվում և առաջինը Գառնիկն է հատում վերջնագիծը։ Հայտարարվում է հաջորդ մեկնարկը, Վահե Բադալյան և Շավարժ Իգիթյան։ Վահեն հանդես է գալիս Nissan Skyline-ով, որը սարքավորված է 2.5 լիտրանոց տուրբոշարժիչով և կրում է 31 մեկնարկային համարը։ Նրա մրցակցի BMW 530-ը հաղթել է նախորդ մրցելույթների ժամանակ, հուսով եմ նա կզարգացնի հաջողությունը։ Տրվում է մեկնարկը։ Վահե Բադալյանի Skyline-ը արագություն է հավաքում և առաջ անցնում։ Վերջնագիծն առաջինը հատում է Վահե Բադալյանը։ Այսօրվա մեր եթերաժամանակը սպառվեց, թե ինչպիսի արդյունքներ կգրանցեն մասնակիցները, կիմանանք մեր հաջորդ թողարկման ընթացքում, իսկ այսօր այսքանը։ Հուսով եմ չեք տխրի մեր բացակայության ընթացքում։ Ավելորդ չեմ համարում հիշեցնել, որ բաց թողած հաղորդումները կարող եք դիտել օնլայն տարբերակով www.autodrive.am կայքում։ Կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Նակոիլ ընկերությունն իջ Մոթուլ ապրանքանիշով։ Հաղորդման հովանավորն է AD Motors ընկերությունն իր գերմանական բարձրորակ ավտոպահեստամասերով։ Հանդիսանալով Հայաստանում բարձրորակ ավտոպահեստամասերի պաշտոնական ներկայացուցիչ, առաջարկում է Սաքս, Լենֆորդեր, ZF Parts, ATE, Հելլապագիտ, Բերբուրգ և այլ հայտնի բրենդները։ Առաջարկում ենք ինչպես տեղ սպասարկման կենտրոններին, այնպես էլ անհատներին։ Ավտոպահեստամասեր գերմանական բոլոր ավտոմեքենաների համար, գործում է մեծ ածախ և մանրածախ վաճառք։ AD Motors